Մշակութային ժառանգությունը առանձնակի կարևորություն ունի համայնքների և հասարակության կյանքում, թե էթնիկական ու ազգային և թե միջազգային մակարդակում։ Եվ ահա ժառանգության նման կարևորությունը ստիպել է միջազգային հանրույթին մի շարք կոնվենցիաների, պայմանագրերի և միջազգային այլ կանոնակարգերի միջոցով առանձնակի և առանձնահատուկ ուշադրության արժանացնել մշակութային ժառանգությունը և ապահովել դրա պաշտպանությունը հատկապես պատերազմների ժամանակ։ Ժառանգությունը կարևոր է ոչ միայն հասարակության, սոցիալական համախմբման, ինքնության ամրապնդման համար, այլև շատ մեծ է դրա դերակատարումը մարդկանց և համայնքների կյանքում։ Ուստի, ընդունելով այս կարևոր դերակատարումը, այն դառնում է թիրախ շատ ռազմատենչ առաջնորդների կողմից։ Եվ ահա, այս տեսանկյունից պետք է ասենք, որ Արցախի մշակութային ժառանգությունը Ադրբեջանի կողմից թե խաղաղության և թե պատերազմների ժամանակ մշտապես խոցվել է։ Ադրբեջանը 1918 թվականից ի վեր իր տարածքային ներկայությունը Լեռնային Ղարաբաղում լեգիտիմացնելու համար և իր ներկայությունը պատմականորեն կեղծ կերպով ապացուցելու համար անդադար թիրախավորել է հայկական մշակութային հարուստ ժառանգությունը։ Ժառանգությունը թիրախավորվել է թե պատերազմների և թե խաղաղության ընթացքում։ Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգությունը թիրախավորվել է պետական հստակ ծրագրային քաղաքականության արդյունքում, որով թե յուրացվել, թե բռնյուրացվել, թե աղվանացվել ու ադրբեջանականացվել են հայկական արժեքները։ Վերջին պատերազմի ընթացքում, որը սանձազերծվեց Ադրբեջանի կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, Ադրբեջանը հատուկ ռազմական ծանր տեխնիկայի օգնությամբ թե պատերազմի ընթացքում և թե դրանից հետո արդեն օկուպացված տարածքներում շարունակաբար հարձակումներ է գործել հայկական մշակութային արժեքների վրա և այն դարձրել թիրախ։ Պատերազմից հետո, երբ Ադրբեջանի տիրապետության տակ անցան Արցախի շատ տարածքներ և շատ համայնքներ իրենց հարուստ մշակութային ժառանգությամբ, Ադրբեջանը սկսեց այլ կերպով ավելի վտանգավոր քաղաքականություն իրականացնել, յուրացնելով հայկական արժեքները։ Նախ այդ արժեքները այն հրճակեց աղվանական, ապա ձեռնամուխ եղավ կամ դրանց ոչնչացմանը և կամ ադրբեջանականացմանը։ Ադրբեջանը հայկական մշակութային արժեքները ոչնչացնում է թե ֆիզիկապես և թե ոչ ֆիզիկապես։ Հատկապես երկրորդը, որը դիպչում է հայկական մշակութային արժեքների ինքնությանը, շատ ավելի վտանգավոր է։ Ինչպես մենք տեսանք, պատերազմի ընթացքում հատկապես թիրախավորվեց Արցախի քրիստոնեական ժառանգությունը։ Միջազգային բազմաթիվ սովորութային օրենքներով և կոնվենցիաներով արգելված է ժառանգության վրա հարձակումները։ Դա ամրագրված է թե Հաագայի 1954 թվականի կոնվենցիայով, թե Ժնևյան կոնվենցիաներով և թե հետագայում արդեն սովորութային դարձած միջազգային իրավունքներով, բայց Ադրբեջանը, խախտելով միջազգային մի շարք իրավունքներ, հարձակվեց Արցախի մշակութային ժառանգության վրա։ Ֆիզիկական ոչնչացումը Ադրբեջանի կողմից տեղի ունենում մի քանի ուղություններով։ Առաջին ուղությունը Արցախի հոգևոր և քրիստոնեական ժառանգության ոչնչացումն է։ Հաջորդ ֆիզիկական ոչնչացման մեխանիզմը պատմական գերեզմանոցների ոչնչացումն է։ Հաջորդիվ Ադրբեջանը որդեգրել է մի քաղաքականություն, որով փորձում է ոչնչացնել Արցախի ազատամարտի, հայրենական պատերազմի և ցեղասպանության հիշողությունը և այդ հիշողության նյութեղեն ապացույցները, համարելով այդ ժառանգությունը օկուպանտական։ Ադրբեջանը ասելով, որ այդ ժառանգությունը ստեղծվել է վերջին 30 տարիների ընթացքում, որի ժամանակ իբրև թե օկուպացված են եղել հայերի կողմից Արցախի տարածքը, այդ իսկ պատճառով այդ ժառանգությունը ենթակա է ոչնչացման։ Սա հատկապես վտանգավոր քաղաքականություն է, որովհետև Ադրբեջանը տեղի տալով ժառանգության սոցիալ-մշակութային ընկալմանը, ժառանգությունը համարում է միայն այն, ինչ իր արժեհամակարգի ներսում է գտնվում, իսկ այն արժեքները, որոնք իր արժեհամակարգից դուրս են գտնվում, համարվում է ոչնչացման ենթակա։ Սա իհարկե կոպիտ խախտում է միջազգային մի շարք իրավունքների, որովհետև, ինչպես նշում է Հաագայի զինված բախումների դեպքում մշակութային արժեքների պաշտպանության կոնվենցիան, այնպես էլ ՅՈՒՆԵՍԿՕ-ի 1972 թվականի համաշխարհային և բնական մշակութային ժառանգության կոնվենցիան, ժառանգությունը կարևոր է ոչ միայն տվյալ հասարակության համար, այլ այն կարևոր է մարդկության համար։ Եվ այս դեպքում, երբ Ադրբեջանը թիրախավորում է Արցախի մշակութային ժառանգությունը, նա թիրախավորում է ոչ միայն արցախահայերին և նրա ժառանգությունը, այլ հարված է հասցնում աշխարհի մշակութային բազմազանությանը։ Հաջորդ թիրախը, որն Ադրբեջանը փորձում է իրականացնել, ժառանգության յուրացման քաղաքականությունն է, որով նա փորձում է
ժառանգությունից խլել նրա հայկական ինքնությունը։ Փորձելով մանրամասնել մի քանի մեխանիզմներ, ես ցանկանում եմ նշել, որ հատկապես վտանգավոր էր ժառանգության հոգևոր խոցումը, երբ Ադրբեջանի կողմից նախ պատերազմի ժամանակ հրթիռակոծվեց Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին, որը ուղղակին շանառության կրկնակի հարված էր, իսկ հետագայում արդեն անօրինական վերականգնումներով փորձվեց խաթարել Շուշիի Ղազանչեցոց եկեղեցու իսկության և ամբողջականության ողջ համակարգը։ Ժառանգությունը արժեքավոր է իր իսկությամբ և ամբողջականությամբ, և սա նույնքան կարևոր է, որքան ժառանգության ֆիզիկական ամբողջականությունը։ Ժառանգության իսկությունը ամրագրված է 1994 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից Ճապոնիայի Նարա քաղաքում ընդունված իսկության մասին փաստաթղթում, որտեղ նշվում է, որ ժառանգության պահպանության համար նախևառաջ կարևոր են դրա ընկալման, դրա պատմության և նշանակության գիտակցման փաստերը։ Եվ պահպանությունը ոչ միայն ժառանգության ֆիզիկական պահպանությունն է, այլև նրա ամրապնդմանը, հանրահռչակմանը և վերականգնման ուղղված գործողությունների ողջ համալիրը։ Եվ այս դեպքում, երբ Ադրբեջանը փորձում է անօրինական վերականգնումներով խաթարել դիցուք Ղազանչեցոց եկեղեցու ամբողջականությունը, սա նույնքան մեծ վնաս է, որքան ժառանգության ֆիզիկական ոչնչացումը։ Ղազանչեցոցի հետ կապված բացի ֆիզիկական ոչնչացումից, գմբեթի խաթարումից և հրեշտակները դարպասների վրա հանելուց և խաչերը հեռացնելուց, Ադրբեջանը նաև այլ վտանգավոր քաղաքականություն է իրականացնում։ Նա փորձում է խլել հայերից այդ եկեղեցու հայկականությունը, այն համարելով ռուս ուղղափառ եկեղեցի։ Հաջորդ թիրախը, որը Ադրբեջանի կողմից իրականացվում է, Շուշիի կանաչ-ժամ եկեղեցու հետ է կապված։ Նախ քանդելով եկեղեցու գմբեթը, այնուհետև խաթարելով հովվատան իսկության գործառույթը, փոխելով այդ ժառանգության գործառույթը, այն վերածեց սրճարանի։ Այս դեպքում մենք խիստ կարևորում ենք ժառանգությունը իր իսկ ստեղծված գործառույթով պահպանելու կարևորությունը, որովհետև պատերազմի ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության մի շարք կոնվենցիաներ հատկապես շեշտում են, որ կարևոր է ժառանգությունը իր իսկ գործառույթով, իր իսկ ստեղծված տվյալ համայնքի կողմից իսկությանը համարժեք ստեղծման գործառույթով պահպանելու կարևորությունը։ Հաջորդ թիրախը, որն Ադրբեջանը փորձում է իրականացնել, իհարկե հայկական խաչքարային մշակույթն է, որը թե ադրբեջանական դիպուկահարների օգնությամբ օկուպացված տարածքներում շարունակաբար թիրախավորվել է։ Հատկապես վտանգավոր է եղել նաև Ադրբեջանի քաղաքականությունը կապված հայկական պատմական գերեզմանոցների ոչնչացման հետ։ Շուշիի պատմական գերեզմանոցը, Մեծ Թաղերի պատմական գերեզմանոցը, ինչպես նաև Սղնախի գերեզմանոցը ոչնչացվեցին գլոբալ ճանապարհաշինական աշխատանքների անվան տակ։ Ադրբեջանը միջազգային հանրության աչքին ասելով, որ սա ճանապարհաշինական աշխատանքներ են և թունելներ են կառուցվում, այդ անվան տակ փորձեց ոչնչացնել և իսպառ բնաջնջել հայկական հետքը Արցախի տարածքից։ Սա ոչ այլ ինչ է, քան էթնիկ զտման և մշակութային ցեղասպանության քաղաքականություն, որովհետև 1948 թվականին ընդունված ցեղասպանությունների կանխարգելման դեմ միջազգային կոնվենցիան նաև այսպիսի գործողություններն է համարում ցեղասպանություն, և պարտադիր չէ, որ ֆիզիկական ոչնչացման ենթարկվի մշակութային ժառանգությունը կամ այն ստեղծող հանրույթը, բավական է տվյալ հանրույթին զրկել իր ինքնությունից, զրկել շարունակականության գործառույթից, և արդեն այդ ակտը կհամարվի ասպանական գործողություն։ Նույնը տեղի ունենում ժառանգության հետ կապված։ Բավական է արցախահայերին զրկել ժառանգության շարունակականության այն սերունդներին անխաթար փոխանցելու գործառույթից, և սա արդեն համարվում է ցեղասպանական ակտ, կամ որ նույնն է մշակութային կամ էթնիկ ցեղասպանություն։ Պատերազմից հետո Ադրբեջանը որդեգրեց նաև այսպիսի քաղաքականություն, երբ վերածվեցին ոչ միայն պատմական, մշակութային, գեղագիտական, հնագիտական մեծ նշանակություն ունեցող արժեքները, այլև մերօրյա ժառանգությունը։ Մերօրյա ժառանգության թվում էին թե վերջին 30 տարիների ընթացքում Արցախի ստեղծագործ հանրույթի կողմից ստեղծված ժառանգությունը և թե նրա կենթանի ժառանգությունը։ Հաճախ թվում է, թե ժառանգությունը միայն նյութական օբյեկտներով է սահմանափակվում, բայց վերջին շրջանում միջազգային գիտական հանրույթը, հատկապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավորմամբ, ստեղծեց ժառանգության
ընկալման նոր հարթություն, որով ժառանգությունը կարևորվեց ոչ միայն նյութական իրեղեն ապացույցների կարևորության տեսանկյունից, այլև նյութականի և ոչ նյութականի համադրմամբ։ Եվ այս դեպքում ոչ նյութական ժառանգություն կրողը հենց արցախայերն են, այն մարդիկ, ովքեր պատերազմի ընթացքում և դրանից հետո շարունակաբար թիրախավորվել են։ Թիրախավորվել են ոչ միայն ուղղակի կերպով, օտարվելով իրենց համայնքներից, այլև թիրախավորվել են այն առումով, որ զրկվել են իրենցից ստեղծած ժառանգությունը սերունդներին անխաթար փոխանցելու հնարավորությունից։ Սա հատկապես վտանգավոր քաղաքականություն է, որովհետև ժառանգության հիմնական գործառույթը անցյալի, ներկայի և ապագայի եռամիասնությանն է ուղված։ Եվ եթե Ադրբեջանի կողմից խաթարվում է ժառանգությունը իր ամբողջականությամբ և իսկությամբ սերունդներին անխաթար փոխանցելու գործառույթը, սա զրկում է արցախահայության շարունակականության պահպանման գործառույթը։ Օկուպանտական համարվեցին վերջին 30 տարիներին արցախյան հերոսամարտին, Արցախի հերոսներին, հայրենական պատերազմին և ցեղասպանությանը նվիրված մի շարք հուշահամալիրներ։ Սա ոչ այլ ինչ էր, քան արցախահայերի գիտակցությունից ջնջել հիշողությունը, այն հիշողությունը, որով նրանք հաղթանակած հասարակություն էին։ Սա վտանգավոր է նաև նրանով, որ հոգեբանական և բարոյական տրավմա է ենթարկվում արցախահայությունը, իր գիտակցության մեջ թողնելով միայն պարտության մասին հիշողությունները։ Հիշողությունը կորսելով, Ադրբեջանը փորձում է սոցիալ մշակութային ընդգծված ընկալմամբ վերացնել վերջին 30 տարիներին արցախահայերի կողմից ստեղծված ժառանգությունը։ Պատերազմից հետո այս քաղաքականությունն իրականացվում էր բացահայտ կերպով Ադրբեջանի զինվորականները, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները հրճվանքով էին ոչնչացնում հայկական մշակութային արժեքները և դա տեղադրում համացանցում։ Բայց հետևելով միջազգային կոշտ արձագանքին, ադրբեջանական հասարակությունը և պետական վերնախավը, որը պետական հստակ ծրագրավորված քաղաքականությամբ է փորձում իր վաղեմի երազանքը իրականացնել, իր հարյուրամյա ծրագիրն իրականացնել Արցախում, այս դեպքում արդեն զսպեց քաղաքականությունը և որդեգրեց շատ ավելի վտանգավոր լռության քողի տակ թաքնված յուրացման քաղաքականությունը։ Փետրվարի 3-ին Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քերիմովը հայտարարություն տարածեց առայն, որ Ադրբեջանը պետական մակարդակով պատրաստվում է հանձնաժողով ստեղծել, որով պետք է վերացնեն Արցախի քրիստոնեական ժառանգության Արցախի եկեղեցիների վրա տեղակայված պատմական արձանագրությունները։ Մինչ այդ Իլհամ Ալիևը այցելելով Արցախի հոգևոր կառույցներ նշել էր, որ այս եկեղեցիները ոչ թե հայկական են, այլ աղվանական։ Սա իհարկե շատ վտանգավոր քաղաքականություն էր, որը փաստորեն Ադրբեջանը արդեն փորձեց պետական մակարդակով միջազգային փորձագետներից ներգրաված հատուկ հանձնաժողով ստեղծելու որոշմամբ լեգիտիմացնել։ Սա եղավ այն ժամանակ, երբ արդեն կար ՀՀԳ-ի դեկտեմբերի 7-ի այն որոշումը, որով արդարադատության միջազգային դատարանը հորդորել էր Ադրբեջանին զերծ մնալ մշակութային արժեքների ոչնչացման քաղաքականությունից։ ՀՀԳ-ի դատարանը շեշտել էր, որ հայկական մշակութային արժեքները պետք է ոչ միայն զերծ մնան նյութական և ֆիզիկական ոչնչացումից, այլև չսահմանափակվելով, ֆիզիկական վնասից ներառելով նաև ոչ նյութական, ոչ տիրույթը։ Ոչ նյութական ժառանգություն ասելով տվյալ դեպքում մենք նկատի ունենք նաև արցախահայերին, ովքեր կենդանի կերպով կրում են այդ ժառանգությունը։ Եվ ահա, տեսնելով, որ այդ հորդորները միջազգային հանրույթի չեն արձագանքվում Ադրբեջանի կողմից և պատշաճ ուշադրության չեն արժանանում, Եվրոպայի խորհրդարանը մի բանաձև ընդունեց մարտի 9-ին, որով կրկին դատապարտեց Ադրբեջանում հայկական մշակութային արժեքների կոտորածը։ Առաջին անգամ միջազգային հանրությունը այս քաղաքականությունը անվանեց պետական մակարդակով իրականացվող շարունակական քաղաքականություն։ Այդ բանաձևում նշվում էր ոչ միայն պատերազմից հետո և պատերազմի ընթացքում մշակութային արժեքների թիրախավորման դեպքերը, հատկապես շեշտադրելով թե Ղազանչեցոցի, թե Ջեբրայելի մեխակավան տարածաշրջանում գտնվող Սուրբ Աստվածածին եկեղեցու ռմբակոծումը, որը արձանագրել էր BBC լրատվամիջոցի կողմից, միջազգային բանաձևը հորդորեց նաև Ադրբեջանին ձեռնպահ մնալ այն քաղաքականությունից, որը նա որդեգրել էր դեռևս Նախիջևանի մշակութային արժեքների հետ կապված։ Բանաձևը նշում է, որ Ադրբեջանը
1998, 2002 եւ 2005 թվականներին ոչնչացրել է Նախիջևանի հայկական պատմական մշակութային 100 ժառանգությունը, թվարկելով եւ շեշտելով շուրջ 20,000 տապանաքարեր, 89 եկեղեցի եւ 5,000 ավելի խաչքարերի կորուստը։ Սա իհարկե պատմական նշանակության կարևոր հորդոր էր Ադրբեջանին, որովհետև Ջուղայի խաչքարերի եւ Նախիջևանի ողջ մշակութային ժառանգության կորսումից հետո միջազգային նմանատիպ կոշտ արձագանք դեռևս չէր եղել։ Թեև 2006 թվականին Եվրախորհրդարանը եւս մեկ բանաձև էր ընդունել, նշելով, որ կան ապացույցներ, որ Նախիջևանի հայկական մշակութային ժառանգությունը ոչնչացված է Ադրբեջանի կողմից, բայց դրան որոշակի քայլեր չէին հետևել։ Իհարկե, միջազգային արձագանքը եւ իրականությունը որոշակի հակափաստարկներ են մատուցում, եւ մենք ականատես ենք լինում, որ միջազգային այն կառույցը, որը պատասխանատու է մշակութային արժեքների պաշտպանության համար, երկար տարիներ Ադրբեջանին համարել է հանդուրժողականության եւ բազմամշակութայնության երկիր։ Խոսքը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասին է, ինչու ոչ նաեւ ՄԱԿ-ը։ Մի շարք հորդորներով եւ մի շարք համաժողովների ընթացքում շեշտադրել են, որ Ադրբեջանը բազմաթիվ կրոնական հանդուրժողականության եւ բազմամշակութայնության երկիր է։ Պատերազմից հետո տեղի տալով միջազգային ավելի ականջլուր արձագանքին, ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջարկեց առաքելություն ուղարկել Ադրբեջան եւ Հայաստան, որպիսի տեղում կուլքագրեն հայկական մշակութային արժեքները, բայց Ադրբեջանը մինչ օրս չի արձագանքել ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաջարկին։ Ինչպես նշվեց, Ադրբեջանի կողմից հայկական մշակութային արժեքները ոչնչացվում են ոչ միայն ֆիզիկական մեխանիզմով, այլև աղվանացման եւ ադրբեջանականացման ու թյուրքացման մեխանիզմով։ Այս քաղաքականությունը հատկապես աղվանացման հետ կապված ունի խորագույն արմատներ եւ դեռևս սկզնավորվել է խորհրդային միության ժամանակահատվածում։ Ադրբեջանը այսօր փորձում է օգտագործել աղվանների հետնորդներ ուդիներին, որոնք 2-3 հազարն են Ադրբեջանում, քրիստոնյա համայնք են, բայց նրանց ներկայությունը տարածաշրջանում երբևիցե չի եղել Լեռնային Ղարաբաղի տարածքը, բայց այսօր նրանք, դառնալով քաղաքական գործիք Ադրբեջանի ձեռքին, փորձում են յուրացնել հայկական քրիստոնեական ժառանգությունը, բղծելով ոչ միայն ծիսակատարությունը քրիստոնեական, այլև կեղծելով ողջ պատմությունը։ Պատերազմից հետո Արցախի օկուպացված տարածքներում այսպիսի մի ընթացք տեղի ունեցավ, երբ Իլհամ Ալիևը ուդիական հոգևոր համայնքի առաջնորդների ներկայությամբ եւ նրանց հետ այցելում էր պատմական քրիստոնեական եկեղեցիներ՝ Դադիվանք, Թալիշ, Ծիծեռնավանք, Ծակուրի եւ Պաստորեն ուդիական եւ աղվանական համայնքների մուտքով փորձում էր աղվանացնել հայկական քրիստոնեական տաճարները։ Սա շատ վտանգավոր քաղաքականություն է, որովհետեւ տեղի տալով ժառանգության, պահպանության, իսկության եւ ամբողջականության միջազգայնորեն սահմանված սկզբունքներին, ժառանգությունը ամբողջական է այն գործառույթով, որով այն ստեղծել է տվյալ համայնքը, եւ այս դեպքում փոխելով ժառանգության գործառույթը, քրիստոնեական գործառույթը, փոխելով ուդիա աղվանական որոշակի գործառույթի, խաթարվում է հայկական քրիստոնեական ժառանգության ծիսականության իրական ավանդույթը։ Եվ այս դեպքում Նարայի փաստաթուղթը, որն ընդունվել էր 1994 թվականին եւ վերաբերում էր ժառանգության իսկությանը, նշում է, որ ժառանգությունը պետք է պահպանվի իր իսկությանը համարժեք, եւ հակամարտությունների ժամանակ եւ դրանից հետո ժառանգության իսկության գործառույթը երբևիցե չպետք է ստորադասվի։ Բացի աղվանացման վտանգավոր քաղաքականությունից, Ադրբեջանն իրականացնում է նաեւ հայկական ժառանգության թյուրքացման ծրագիր։ Պատերազմից հետո Ադրբեջանի նախարարը հայտարարեց, որ պատրաստվում են 2023 թվականին Շուշին ներկայացնել եւ հրճակել որպես Մամեդական աշխարհի մայրաքաղաք, Մամեդական աշխարհի մշակութային կենտրոն։ Սա ոչ այլ ինչ է, քան հարված Արցախի, Շուշիի բնակիչների արցախահայության ոչնյութական մշակութային ժառանգությանը, նրանց կենսընթացին, նրանց կենթանի ժառանգությանը, նրանց հիշողությանը եւ ապագային։ Բացի այդ, Ադրբեջանն իրականացնեց նաեւ եւս մեկ վտանգավոր քաղաքականություն։ Նա Շուշին ներկայացրեց ՅՈՒՆԵՍԿՕ-ին որպես Ադրբեջանի ստեղծագործ քաղաք։ Շատ վտանգավոր է այս քաղաքականությունը, որովհետեւ խլում են շուշեցիներից, այն մարդկանցից, ովքեր օտարվեցին
բռնի քաղաքականության եւ տեղահանման արդյունքում իրենց բնիկ բնակավայրերից այս պահին օտարում են նաեւ նրանց պատմությունը եւ ինչու՞ չէ նաեւ ապագան։ Օտարվում է Շուշի քաղաքը իր իսկությամբ, ամբողջականությամբ, մշակութային նյութական եւ ոչ նյութական հայկական ժառանգությամբ սերունդներին անխաթար փոխանցելու հիմնական գործառույթը։ Հայկական մշակութային արժեքների ֆիզիկական ոչնչացման, յուրացման, պղծման քաղաքականությունը միջազգային մի շարք օրենքներով արգելված է։ Այսպիսի օրենքներ ունի ՀԱԿ-ի 1954 թվականի կոնվենցիան, որի 4-րդ հոդվածը խստիվ արգելում է վանդալիզմի, կողոպուտի, յուրացման, ցանկացած գործողություն մշակութային արժեքների հետ կապված։ Այնուհետև ՀԱԿ-ի 2-րդ արձանագրությունը, որը ընդունվեց 1999 թվականին, կրկին դատապարտում է մշակութային արժեքների ոչնչացումը։ Հավելենք, որ մշակութային արժեքների ոչնչացումը պատերազմների ժամանակ եւ դրանց առանձնահատուկ պաշտպանությունը այնքան է կարևորվել միջազգային քաղաքականության եւ միջազգային հանրության կողմից, որ այդպիսի օրենքները դարձել են սովորութային, այսինքն չգրված օրենքներ, որոնք պարտադիր են ցանկացած պետության համար։ Եվ այս պարագայում անկախ նրանից պետությունը վավերացրել է այս կամ այն միջազգային կոնվենցիան, թե ոչ, այն պարտավորված է մնում միջազգային սովորութային օրենքները հարգելով։ Այստեղ շատ կարևոր է շեշտադրել արցախահայության մշակութային իրավունքի պաշտպանության հարցը, որովհետև պատերազմների ժամանակ արցախահայության մշակութային իրավունքը, մարդկանց մշակութային իրավունքը խախտվել է մի շարք կողմերով, թե պատերազմի ընթացքում տեղահանության պատճառով, երբ մարդիկ զրկվել են իրենց իսկ ամենօրյա մշակութային պրակտիկաները, իրենց մշակութային կյանքին մասնակցելու հնարավորությունից օգտվել, այնպես էլ պատերազմից հետո մինչ օրս մուտք չունեն իրենց ժառանգության տարածքներ։ Միջազգային հանրությունը մի այսպիսի ձևակերպում ունի, որը կոչվում է heritage community, ժառանգության համայնք, որն իր մեջ է ներառում այն բոլոր մարդկանց, որոնք որոշակի պատկերացումներ, հմտություններ, հիշողություն ունեն այս կամ այն մշակութային արժեքների հետ կապված, եւ սա իրավական ձևակերպում է, որը ձևակերպված է նաեւ Ֆարոյի կոնվենցիան, որը ընդունել է Եվրոպայի միությունը 2005 թվականին, եւ փաստորեն խախտվելով արցախահայերի միջազգային իրավունքը, նրանց մշակութային կյանքին մասնակցելու իրավունքը, որը ևս պարտավորված էր եւ պաշտպանված էր միջազգային համակարգի կողմից, Ադրբեջանը կրկին խախտում է։ Ադրբեջանը խախտում է ոչ միայն պատերազմի ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության մի շարք կոնվենցիաներ, այլև խաղաղության ժամանակ ընդունված կոնվենցիաներ, որոնք հատուկ կետեր ունեն կրկին պատերազմի ժամանակ ժառանգությունը առանձնահատուկ պաշտպանություն տրամադրելու տեսանկյունից։ Այդպիսի կոնվենցիաների թվին են պատկանում 2003 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական ժառանգության պաշտպանությանը նվիրված կոնվենցիան, 1972 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային և ժառանգության բնական պահպանության կոնվենցիան եւ մի շարք այլ կոնվենցիաներ։ Եվ ահա, կարող ենք հաստատագրել, որ խախտելով միջազգային մի շարք սովորութային օրենքներ, մի շարք կանոններ եւ պարտավորված լինելով պաշտպանել Արցախի մշակութային ժառանգությունը որպես մարդկության մշակութային բազմազանություն, Ադրբեջանը մինչ օրս շարունակաբար այն թիրախավորում է։